Անանպուարևոտ եղանակն այրումում միակ ընթարթում վերապոխվել է ամպրոպի ուղեկցվել ուժեղ կամով։ Հետո կատարվել Սարսափելին գյուղի ողջ տարածքում մոտ 15 րոպե տձև ու արտասովոր չափերի կարկուտ է տեղացել։ Զրկել գյուղացում ոչ միայն այս տարվա բերքից, այլ առհասարակ առաջիկայում գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորությունից։ Ես աղետ տեսա չեմ։ Մեր ժողովուրդը կարան հաթաթ վկայեն, որ սենց բան տեղած չեն։ Սրա հետևանքները մենք զգալու ենք հենց վաղվանուց։ Սարի հետև չի թողել, բեք չի թողել, ոչ մի բան չի թողել, ոչ մի բան։ Ինչ կա սաղ դզելա հողին հավասարացնել, ուրիշ ինչ ասենք։ Անճարությունից ու հուսահատությունից այրումեցիները հավաքվել են գյուղի կենտրոնում, նախ և առաջ փորձում են պարզել, կրակել են արդյոք գյուղի երեք կարկտակայանները և արդյոք հնարավոր էր կանխել նման աղետը։ Կարկտակայանի մասին ենք հարցնում, լրագրողներն էլ լսում են, ախպեր ջան, դու ուզում եմ ասեմ քո պատասխանը, այո, կրակելա թե ոչ մեր կարկտակայանները։ Կենտրոնի ցույց է տալի իրանց մոտ, բայց հնարավոր է այնտեղ կենտրոնը ցույց տա, որ պայթունա տեղի ունենում, բայց ստեղ իրա նորմալ պայթունը չկատարվի։ Վարչական ղեկավարը վստահեցնում է, կարկտակայանները գործարկվել են, բայց անօգուտ։ Այո, իրանք կրակեին, ես զանգել եմ բանի հետ, պետի հետ խոսացել եմ, ասավ կրակում, աշխատում է։ Այն մյուսը 200 հատ կրակել է իրան ասելով ու բլոկ անգել։ Գյուղացուց առաջ ընկավ ու եգիպտացորենի, գարուցորենի ու արևածաղկի դաշտերը հնձեց կարկուտը, միլիոնավոր դրամի վարկային բեռի տակ թողնելով գյուղացուն։ 3000 դրամ ենք տվել, սրա մի կիլո սերմացուին, 3000 դրամ, մենակ մի կիլո սորմացուն, 3 հեկտար ու կես ցանել ենք, լրիվ թանկ դեղերով, բուժանութով, ասենք սիմինդի սենց թերերը մի քիչ կծծել, բայց դա վերականգնվել, իսկ սա արդեն հնարավոր։ Պետքի կորստի հետ հաշտվել դեռ հնարավոր է, իսկ նորատուն կայգիների ու տարիներով կատարած աշխատանքի կորստի հետ դեռ ոչ։ Պտղի մշակության ոլորտում տասնամյակների փորձը այրումեցիներին թույլ է տալիս ենթադրել, որ վնասված բներով ծառերն այլևս չեն վերականգնվի։ Սա լրիվ հել չի կարա, սա ինչ ուզում ես արա, ուզում ես ոսկով ջրի, սյոս արդեն էլ գոյություն չունի։ Այդ ցույն էլ էլի ոչինչ էլի, այդ բան չի, բայց ծառը, ծառի վնասը վնասա։ Այո, այլ լավ գնաց դե։ Տայլի կարանք վարենք էլի մյուս տարի ցանենք, բայց այս ծառը չեն կարել։ Հավսյո, սա սա պիտի հանես։ Սրա հանիլն էլա։ Եկ կտրես գիտերն էլա չի դառնա։ Այս հանիլն էլա փողա։ Խաղողի այգում էլ 10000 դոլար այգուն եմ տվել, 1000 բեջայլուն, մի 1000-1500 դոլար էլ ծառել եմ մեջը գծել այս տարի։ 300 քանի ծառ եմ գծել, մի 13-14000 դոլար նստելա մի Այլ ընտրանք չէ նաև անասնապահությունը, կարկուտը շանշ չի թողել նաև անասնակերի պաշարի ապահովման առումով։ Ոնչ խոտի անասնակեր կա, ոնչ կեր կա, հմչև եպ հարնենք։ Են կողքի բաղոն եմ կաթելային սարկած։ Սկի մեր կերով օգուտ չի։ 50 տոնանուց բասեին եմ սարկել ցալափանով, հոսաղ կաթելային գցել։ Գրիգորի 3 հեկտար նորատուն կայգին այրումում եզակի էր, միլիոնավոր դրամների ներդրումներ, կաթիլային ոռոգման համակարգի ներդրում ու քրտնաջան աշխատանք։ Մի քանի րոպե ընթացքում կորցրել է ամեն ինչ։ Բան որ չի աշխատում, սաղ ես եմ ըստ քրտնին կեմ թափել։ Սաղ ես եմ ըստ, ոչ մեկ ըստ, ոչ մեկին չեմ թողով, արի ծառը տակ ինքը մեկը գա չաշկանի։ Սաղ ես իմ ծեր խավանում եմ, ես իմ ընտանիքի հետ, իմ ուխի հետ։ Գյուղ ոլորտի ապահովագրությունը լոռու մարզում ոչ բոլոր ծառատեսակներին ու բույսերին է վերաբերվում, բացի այդ ապահովագրությունը շրջանցում է տնամերձերը, այնինչ այրումում պտղի զգալի մասը ստացվում է հենց տնամերձերից։ Մի խոսքով գյուղացին չի ապահովագրել, բնությունն էլ չի խնայել։ Գարին արդեն հասունացած է եղել կոմբայնների անբավարարության ու եղանակային վատ պայմանների մշտական անձրևների պատճառով չեն կարողացել հնձել նաև գարու բերքը։ Այրումում սպասում են կառավարության արձագանքին ակնկալում փոխհատուցում կամ գոնե աջակցություն սերմացուի վառելիքի տեսքով, եգիպտացորենի երկրորդ ցանք կազմակերպելու հույսով։ Միջև դերաշուն մեր մոտ տակ հալնի եղանակը, կարան հասցնեն, եթե միանգամ էլ վարուցանք ստանանք, չգիտեմ, ինչքան, այո, ցանենք, որոշակի բերք ստանանք։
Ըստ գյուղացիների մոտավոր հաշվարկների անգամ առատ ոռոգման ու վերականգնող բոլոր միջոցառումների կազմակերպման դեպքում գյուղի այգիների մոտ 40%-ն այլևս վերականգնել չի լինի, իսկ դրանք միլիոնավոր գումարներ են, որ գյուղացիները դեռ պարտք են բանկերին ու վարկային կազմակերպություններին։ Այրումեցիները դիմել են մարզպետարան, տարածաշրջանի պատգամավորին և համայնքապետարան, սպասում են աջակցության։ Մերիկ Օլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերան գյուղ գումարած 3 հեռուստաընկերություն։